եթե պարզվի, որ օրինակ ինձ ավելի շատ է անհրաժեշտ, որ ես լինեմ Հայաստանի Հանրապետության վարչապետ, քան թե ձեզ դա ինձ համար կլինի, ես այդ պայմաններում բնականաբար չեմ լինի երբեք վարչապետ, որովհետև ես վարչապետ եմ այնքան, մինչև դուք դա ուզում եք։ Հիշեք, քանի անգամ է նման ամբոխահաչ խոստումներ տվել, նույնիսկ պատրաստակամություն է հայտնել գնդակահարության պատի տակ կանգնելու եւ կամ կախաղան բարձրանալու, եթե ժողովուրդը ցանկանա։ Հիմա, երբ իր վարկանիշը պատմական նվազագույնի վրա է, հրաժարականի պահանջն էլ օդում սավառնում է, նա սոսնձվել է սեփականաթորեն։ Ավելին, մտմտում է սահմանադրական փոփոխություններ, որոնցով կփորձի հավերժացնել սեփական իշխանությունը։ Առաջ այդ մասին խոսում էին իր գրպանային իրավապաշտպան կոչեցյալները, հիմա այդ մասին սկսել է խոսել նաև անձամբ ինքը։ Սահմանադրությունից կայուն մեծամասնության դրույթը հանելու անհրաժեշտությունից Վարչախումբը սկսել էր խոսել դեռևս մինչև պատերազմը։ Մտադիր էին 2021-ին անել սահմանադրական փոփոխությունների հանրաքվե։ Այսինքն, սուպերվարչապետական համակարգը բալանսավորելու փոխարեն ԿՊ-ն մտահոգ էր այն հարցով, թե ինչպես ընտրություններում առաջին տեղը գրաված ուժին առանց մեծամասնություն ունենալու դարձնի իշխանություն։ Եվ ահա Ալիևյան սահմանադրության շրջանակում Փարագլուխը թարմացրել է այդ խոսույթը։ Հիմա նա խոստովանում է, որ սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովին հենց ինքն է առաջարկ ներկայացրել հրաժարվելու ընտրություններից հետո խորհրդարանում կայուն մեծամասնություն ձևավորելու սահմանադրական պահանջից։ Սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովը որ աշխատել է եւ հայեցակարգ հաստատել, այդ հայեցակարգի մեջ կա մեծամասնության դրույթը առաջարկում ահանել, եւ մենք մեր քաղաքական կառավարող մեծամասնության քննարկումներում միշտ հանդես ենք եկել դրա ուղի։ Եվ հետեւաբար դա մեր քաղաքական պլանների մեջ մտնում է։ Այս մեկն արդեն Ալիևի պահանջը չէ, այլ Փաշինյանի սեփական զրոյական վարկանիշը գիտենալով ամեն կերպ վերարտադրվելու ցանկության արտահայտությունն է։ Այսինքն, սա նշանակում է, որ ընտրություններում մեծամասնություն վերցնելը բնավ պարտադիր չէ։ Եթե առաջին տեղում 10% էլ հավաքի, անարգել կդառնա վարչապետ։ Սա է Փաշինյանի մտադրությունը։ Այդ մտասևերումը խորացավ Երևանի ավականու վերջին ընտրություններից հետո, երբ ԿՊ-ն չկարողացավ ստանալ ձայների այնպիսի մեծամասնություն, որ քաղաքապետ նշանակեր։ Գործին չօգնեց անգամ իշխանության սպասարկու Արամ Զավենի Սարգսյանի կուսակցության հետ պայմանագիր կնքելը։ Նրանք երկուսով միևնույնն է ավականում փոքրամասնություն են։ Գործող օրենսդրության համաձայն, եթե որևէ կուսակցության կամ դաշինքի հաջողվեր ստանալ 50%-ից ավելի քվե, ապա ընտրական ցուցակի առաջին համարը օրենքի ուժով կդառնա քաղաքապետ։ Հակառակ պարագայում քաղաքապետին պետք է ընտրես ավականին իր կազմից։ Երևանի քաղաքապետ ընտրելու համար ԿՊ-ին անհրաժեշտ էր կոալիցիայի ձևավորում, ինչը հաջողվեց բավական ծանր գնով։ Սահմանադրության համաձայն ազգային ժողովն ընտրվում է համամասնական ընտրակարգով, եւ ընտրական օրենսգրքով երաշխավորվում է կայուն խորհրդարանական մեծամասնության ձևավորումը 54%։ Եթե ընտրությունների արդյունքում կամ քաղաքական կոալիցիայի միջոցով այն չի ձևավորվում մեկ շաբաթվա ընթացքում, անցկացվում է ընտրությունների երկրորդ փուլ, որին մասնակցում են ամենաշատ քվեստացած երկու ուժերը։ Լավ հասկանալով, որ անգամ իր արբանյակ եւ հաջախորդ քաղաքական ուժերի հետ Փաշինյանը չի կարող ընտրությանը մասնակցածների 54% քվեն հավաքել, հերթական խորամանկությունն է մոգոնել։ Առաջին տեղը զբաղեցնողի առաջին համարին առանց այլևայլությունների անկախ հավաքած տոկոսից կարկել վարչապետ։ Ինչպես այսօր Ավինյանն է փոքրամասնության քաղաքապետ, ընտրելու իրավունք ունեցողների ընդամենը 9%-ի ձայներով, այնպես էլ Փաշինյանն է ուզում այդպեսին դառնալ։ Արտահերթ ընտրությունների, կարանք 10 ամիսը մեկ տանենք ձեզ արտահերթ ընտրությունների, հաղթենք, բերենք, ուղղակի այս ժողովրդից մենք պարտավորություն ենք ստանձնել։ Խաչ ենք վերսել, տանում ենք, առաքելություն ունենք։ Այս մեծախոս տեքստը ֆասադն է, իսկ իրականում Վարչախումբը գիտե սեփական զրոյացած հեղինակության մասին եւ նույնիսկ սեփական կազմակերպման պարտահերթ ընտրություններից է սարսափում։ Պարզ է, որ եթե քրեա օլիգարխիային, մարզաբնակներին, հնդիկներին, վարչական ռեսուրսը մեկտեղելով ԿՊ-ն Երևանում հազիվ 30% ձայն է հավաքում քաղաքական ուժերի շարքում, իսկ Երևանում գրանցված ընտրողների մասշտաբով ընդամենը 9%, կարելի է պատկերացնել, թե որքան խորն են վախերը հերթական կամ արտահերթ համապետական ընտրությունների նախաշեմին։ Վարչախումբը մերժվելու է, եւ ահա դա կանխելու համար է, որ Պարագլուխն ուզում է իրեն հարմարեցնել մայրօրենքը, փորձելով հավերժացնել սեփական իշխանավարումը, այլ կերպ ասած, ատամներով ու եղունգներով իշխանություն է պահում։ Երկրում կա կառավարություն եւ վարչապետ, որը ձեզ հայտնի մեթոդներով, ատամներով եւ եղունգներով իշխանությունը չի պահելու։ Միշտ էլ ասում եմ, որ պահին ժողովուրդը որոշի, որ ես պետքա չլինեմ վարչապետ, ես չեմ լինի վարչապետ։
Ժողովուրդը դա վաղուց է որոշել եւ արտահայտում է հնարավոր բոլոր առիթներով։ Դա երևաց օրինակ սրբազան շարժման վճռորոշ հանրահավաքներին, երբ հանրապետության հրապարակն աննախադեպ մարդաշատ էր։ Դա երևում է Պարագլխի ավտոշարասյան շարժի ժամանակ, երբ որպես դժգոհության նշան մեքենաների ազդանշաններին տեղ ու դաթար չկա։ Դա երևում է հարյուրավոր ոստիկանների շարքերի հետևում մի քանի կեղծ հեծանվորդների, իրականում դերասանների հետ հեծանվարշավների ժամանակ։ Դա երևում է ամենուր, և դրանից այլևս խուսափել երբեք չի լինի։ Որոշիր, հարգելի քաղաքացի, թե որ երեսն է ճիշտը։